Ոչ այդքան ընտանիքին վերաբերող մի արտահայտությամբ, բայց որը վստահ եմ բնորոշում է շատ-շատ մարդկանց եւ մասնավորապես հայերին Հայաստանում բնակվող։ Աշխարհում գոյություն ունի միայն մի հերոսություն՝ տեսնել աշխարհն այնպիսին, ինչպիսին այն կա եւ սիրել նրան։ Ահա ձեզ ուզում եմ ներկայացնել մի ընտանիք, որը սիրում է իր ամբողջ կյանքը, սիրում է աշխարհն այնպիսին, ինչպիսին այն կա եւ սիրում է կյանքը իր բոլոր դրսևորումներով։ Ասում եմ բարի երեկո Թոփալյանների ընտանիքին, բարի երեկո։ Եվ իհարկե մեծ հաճույքով ներկայացնում արդեն սկսելով տան ընտանիքի մեծից, այս պարագային տանտիկին է ներկայացնում իրենց ավակ սերունդը, հարգելի պատճառներով հայրը բացակա է։ Աշխատանքային պատճառներով, տեխնիկական պատճառներով, դրա համար մենք չենք մանրանում։ Այսպիսով, մայրը, տիկին Ժանետա Պողոսյանը, Երևանի թիվ 94 դպրոցի մաթեմատիկայի ուսուցչուհի, 25 տարվա մանկավարժության ստաժով եւ ի վերջո 3 երեխա մայր, հերոսուհի, բարի երկու տիկին Ժանետ։ Բարի։ Շնորհակալություն, որ այսօր եկել եք։ Ներկայացնեմ ձեր երեխաներից երկուսին, որովհետեւ երրորդը երկրից բացակայում է, բայց մենք կխոսենք աղավնիի մասին։ Լուսինեն Թոփալյան, վոկալիստ, երաժիշտ, աշխատում է կրկին որպես մանկավարժ, մանկապարտեզում։ Բարի երեկո։ Բարի։ Երկու երեխաների մայր է, այնպես որ պակաս հերոսուհի չէ։ Սամվելը Թոփալյան դեռես ոչինչ չի հասցրել անել։ Նկարում է հետաքրքիր հեռուստանովելներում, իրականում 2008 թվականին արժանացավ արտավազդ մրցանակին տարվա լավագույն երիտասարդ դերասան կոչմանը։ Շնորհավորում եմ եւ բարի երեկո, Սամվել։ Բարի երեկո։ Սամվելը ներկայացնում է երկու շատ լավ ու նորարարական թատրոններ՝ Հենիկ Մալյանի անվան թատրոնը եւ Գոյ թատրոն լաբորատորիան։ Իսկ Սամվելի կողքին նստած է Սարգիսը Սարգսյան, հանդիսանում է Լուսինեի որդին, ավակը, չէ՞, մեծը Սարգիսն է։ Իսկ իմ կողքին Ռիփսիմենը Սարգսյան, գիծ Կասեի Թոփալյան։ Հաշվի առնեմ նաեւ ձեր ազգանուն։ Բարի երեկո, Ռիփսիմեն։ Ой, գեցես դու։ Մի հատ կկրկնես ինձ համար։ Բարի երեկո։ Հազար բարի երեկո։ Բարի գալուստ։ Ես անթաքույց ուրախությամբ եմ նշում ձեր ընտանիքի մեր տաղավարում լինելու փաստը, քանզի շատ նամակներ են ստանում եւ շատ մարդիկ են սպասում անհամբեր, որպեսզի տեսնեն, թե այդ ինչ ընտանիք է, որ Սամվելի պես տղա ունի։ Տիկին Ժաննա, ինչքան են հետ եղել արձագանքներ մանավանդ ֆիլմերից, հեռուստանովելներից հետո, ու եղել են, որ հարևանները գան Սամվելին ուզելու։ Հարևան լավ աղջիկ ունեն, գան Սամվելին ուզելու։ Դա իր հումորով է դիտի։ Հասկանալի է։ Հիմնականում ծանոթները տեսնում են, անդր հարցնում են, ինչու՞ չես ամուսնացնում։ Տեսակ զարմանալիորեն փոխանակ ասեն Սամվելին, ասում են, ինչու՞ չես ամուսնացնում Արմենին։ Սակայն ամուսինս է Արմենը։ Իմը հեռուստասերիալում Արմենի կերպարը։ Արմենի կերպարը, հումորով ասում եմ, խեղճ Արմենի հայ-հայ է գնացել, բայց է մնացել։ Ես հերթը Սամվելին եմ գուցե, նոր հասկանում եք արդեն կատակերը։ Այս շատ հետաքրքիր նույն բան եք ասում, միշտ դերասանի հերոսին նույնացնում են իր կերպարի էության հետ։ Դրա հետ կապված ի՞նչ տարօրինակ դեպքեր են եղել։ Ինչ որ աղջիկներ նամակներ գրեն Արմենի անունով։ Դուք էլ նայեք գրել եք։ Ձեր ամուսնու հետ ինչ որ հանդերուց է։ Չէ, ես որ ստանում եմ նամակներ, նկատի ունեմ։ Ինչ նամակներ։ Չէ, դե որը միան կարդում եմ նաև մամայի համար։ Չէ, խնդալու պահերը։ Ձեր տանը ունեմ նաև պահած այդպիսի նամակներ կան, այդպես որ դա քրքիր հումորային լավ կտորներ կան նամակներ։ Մեկը խնդրում եմ, էլի մի քանիսը հիշեմ։ Հիմա չեմ կարող հիշել, բայց ասեմ, մի անգամ մեկ հարցրեց, դու կինոյի տղան ես, ասեցի, չէ, թոռը։ Ուստպես խոսակցությունը փակվեց։ Ուղիղ աղջիկը էլ զգաց, որ վերջ չունի։ Չէ, մի խոսքով։ Այսինքն տարօրինակ ու հետաքրքիր ֆրազաներ կա, չէ՞, կինոյի տղա, չգիտեմ։ Շատ վատ արտահայտություն։ Կինոյի աղջիկ, հա, դա որն է, չգիտեմ։ Չոր հատուկ բան պետք է ունենալ այդ կինոյի տղան, չոր յուրօրինակ բնավորություն կամ տեսակ։ Տիկին Ժանը, հետաքրքիր է, ի սկզբանե նախ ինչպես է ձևավորվել ձեր ընտանիքը, որի արդյունքում դուք ձևավորել եք հրաշալի սերունդ, արվեստագետների սերունդ, որոնք իրենց հերթին արդեն դասարակում են իրենց երեխաներին։ Նկատի ունեք, ինչպես եմ հանդիպել ամուսնու։ Նախ ինչպես եք, այո, հանդիպել մեր ամուսնությունը, անկան ակնթարթային է եղել, այսպես խոսքը, չէ՞, եկա տեսա հաղթիցի, կատակով ասեմ, եկան վերցրեցին տարան ինձ, այդպես տեղի ունեցավ, չհասցրեցին ինձ, չհասցրեցին տեսնել։ Հա, շփումը, շփումը, այդպես, բայց փառք Աստծո,
կարողացանք։ Իսկ որտեղ եք այդ ոնց որ են դղյակի մեջ, որ սպասում են, չէ, երբ գներից արքայից, մի քիչ այդ պատմության պես է ուղղակի ամցացնելու։ Բայց դղյակ չէր, գյուղական տուն էր, ես այնտեղ էի, խնոցի էի հարում, կարելի ասել այդպես։ Գյուղի 19-ամյա աղջիկ, նոր է ինստիտուտ ընդունվել։ Որ թվականին։ 74 թվականին։ Իսկ որ գյուղ է, Տիկինժանը։ Սիսիանում եմ ծնվել։ Ծղուկ գյուղ։ Ծղուկ գյուղը, ցավոք իմ, որտեղ ծնվել եմ, հիմա ջրի տակ եմ, մանկությունս մնացել է ջրի հատակում, որ ես շատ-շատ հուշեր ունեմ, հենց այդ գյուղից ամուսնացա։ Իսկ պարոն Արմենակը որտեղ է ձեզ գտա։ Երևանից եկա։ Բայց ոնց իմացա, որ գնա հասնի ծղու գյուղում, այս աղջիկը սիրուն է տարօրինակ գեղեցիկ գույնով աչքերի, խնոցի հարելով քեզ է սպասում, արի։ Ոնց իմացա։ Պարզապես իրենց հարևանը մեր բարեկամներ եկան մեր տուն, այդպես եւ որոշեցին տանել։ Մի օրվա մեջ է դա ամեն ինչը։ Համարյա կարելի այդպես ասել։ Գիտեք, ծրեց ուշտի գալիս։ Տիկին ջան, ես ամեն անգամ եթերում ներկայացնելու ընտանիքները ինձ հաճախ մեղադրում են հոդվածներում, գուցե պարզապես այնպես կադրից դուրս, ասում են չափազանց իդեալական ես ներկայացնում ընտանիքները, այդպես չի լինում իրականում։ Ես քավլիցի չեմ փորձում իդեալականացնել, բայց հիմա այդ 19-ամյա 18-ամյա երիտասարդ աղջիկը, որը խնոցի էր հարում, որը ուներ կյանքի այլ պատկերացում, ինչպես կարողացավ ինտեգրվել Երևանյան քաոտիկ իրականության մեջ, եւ արդյոք այդ վախերը, կասկածները չկային վաղվա օրը կառուցելու։ Ես մինչեւ դա 2 տարի արդեն Երևանում մնացել էի։ Հա։ Այդպես ինչ որ Ոսման չէր հաջողել եկել էի ընդունվելու, չէր հաջողել։ Պարզապես Երևանը դե բնականաբար գյուղացի աղջկա համար Երևանը մի ուրիշ աշխարհ է։ Ով ոչ միշտ հաճելի։ Հա։ Միջայլոց։ Լինում է նաև այդպես։ Երևի իմ դասիրակությունը ինձ այդպես դրտեց, թույլ տվեց, որ ես կարողանամ արագ ինտեգրվել մի անծանոթ ընտանիք, մի անծանոթ աշխարհ։ Իսկ ծնողներս այդպես էին դասիրակել։ Իսկ որ եկաք, այսինքն ոնց, պարոն Արմենակը եկավ, ձեզ տեսավ, հարցրեց, հա, հա, մի շաբաթ հետո եկան ու բերեցին այդպես։ Ու ապրեցիք Երևանում իրար հետ առանձին։ Ապրեցին մինչև այժմ 36 տարի միասին։ Ուֆ, 36 տարի շատ է, լավ է, լավ է, որ այդքան կա։ Եվ հասեն դուք 36 տարի ընտանիքում եք դիմանում, եւ 25 տարի նաեւ դպրոցում։ Այո։ Նույն դպրոցն է, թե փոխել եք դպրոցները։ Մի քանի տարի ուսումնառանում եմ աշխատել, հետո հիմնական մի 20 տարի արդեն այդ նույն դպրոցում եմ աշխատում։ Շնորհակալ եմ անչափ, ոչ մանրամասներին արդեն անդրադառնալը, երեխաների ծնունդը եւ ձեր կյանքի փոփոխությունները։ Սա այդ դու տան ընտանիքի տղան ես, թորներին հանած, եւ հետաքրքիր է քո հայրիկի եւ մայրիկի պատմությունը այն ժամանակ այդ ռոմանտիզմով ներծծված, այսօր արդյոք կարող է այսօր կրկնվել նմանատիպ բան քո կյանքում, կամ ինչպիսին պետք է լինի կինը, որ համարձակվի Թոփալյան Սամվելի կողքին քայլել կինոյի տղայի, թե գիտես։ Չէ, այդ մի քիչ վերամբարձ բառերը չեմ սիրում, համարձակվել կամ բան, կարծում եմ ինչու՞ չէ, նաեւ այսօր կարող է լինել այդպիսի դեպք, շատ հապճեպ, ակնթարթային, կարևորը շատ ընտանիքներ, չգիտեմ, զույգեր, հնարավոր չէ, տարիներով ընկերություն են անում, փորձում են իրար ճանաչել, բայց օգուտ չի տալիս մեկը։ Բնականաբար, բայց իմ ծնողների օրինակը ինձ ապացուցում է այն, որ կարող են ընտանիքը նաև ծնվել, սկիզբ առնել հենց հապճեպ ակնթարթային կերպով ու հարատևել։ Տիկին ջան, երբ որ եկաք արդեն ապրելու պարոն Արմենի հետ, իրար հետ ապրում եք ծնողների հետ միասին, թե առանձին։ Եղբոր եմոր հետ։ Ահա։ Հետո եղբայրն ամուսնացավ, միասին շարունակեցի։ Շարունակեցիք։ Այ հետաքրքիր է, երբ առաջին երեխան ձեր աղավնին դուստրը ծնվեց, չէ՞, ավակ աղավնին։ Ինչ հասկացաք կամ ինչ փոխվեց ձեր կյանքում, մանավանդ երբ շատ կանայք իրոք միստիկ են գնահատում այդ հղիության ընթացքը, ձևը, երեխա ունենալու փաստը։ Ինձ թվում է դա բոլոր մայրերի համար մի հրաշալի պահ է, որ քեզ կարող բացատրել։ Հա։ Անբացատրելի չեմ կարող։ Չգիտեմ։ Իսկ այդ նեղվելու փաստը չկար պարոն Արմենի մոտ, որ բա ինչու է աղջիկ ծնվել։ Կար, ինչպես կար։ Կար։ Ի հակառակը նրան երկրորդն էլ աղջիկ ծնվեց։ Այ այդպես, չէ՞։ Այս այո։ Եվ փառք Աստծո, որ Սամվելս վերջապես երրորդով մեղքերը քավեցի։ Թեպետ ասեմ, ես տղա սիրող մայր եմ, եթե լիներ երրորդն էլ աղջիկ, միևնույն է Սամվելը պիտի
ծնվեր։ Գոնե 4-րդը։ 4-րդը, 5-ը, 6-ը, 3-րդը։ Միևնույն է պիտի ծնվեր Սամվելը։ Հետաքրքիր, ինչու է Սամվել Աղավնի եւ Լուսինը։ Աղավնին տատիկի անունն է։ Ահա։ Լուսինեն տատիկի քրոջ անունն է։ Հասկացա։ Իսկ Սամվելը ես մի քիչ առաջ պատմեցի, որ ես երիտասարդության տարիներին այսպես գերված էի Հրաչյան Ներսիսյանով եւ աչքերիս գույնը մտածում էի, թե ինչ-որ բան կա իմ հետ կապող նրան, Աստված ասում է, տղա ունենամ, Հրաչյա դնեմ։ Դելի Հրաչյա։ Ծնվելուց հետո աչքերի գույնը տեսա, որ չկար, հիասթափվեցի եւ այդպես ինչեւ այսօր հիասթափված։ Հարկ Աստծո մասնագիտությամբ ուզում եմ մի փոքրիկ լրացնել իմ սպասելիքները։ Այո, հետաքրքիր է, որ ձեր թատերական սերը ինչ որ կերպ դրսևորվում է, ասում են այդ պահերին, որ մայրը հեղինության ընթացքում շատ ցանկանում է ինչ որ բան լինում է։ Միգուցե դա է, որ դարձեց իրեն դերասան։ Լուսինե, ես պատկերացնում եմ, թե ինչ դժվար բաժին է ձեզ ընկել, որովհետև տան միջնեկն եք դուք, տան միջնեկը քաշվածն է, երբ որ մեծ աղջիկն է, առաջնեկը փոքրը տղան, ամեն ինչ վատ է։ Դուք հետաքրքիր է, ինչն էր պատճառը, որ ընտրեցիք երաժշտական ուղղությունը եւ մանավանդ վոկալ։ Արվեստը ձեր տան հիմնական ուղղություններից է։ Լուս, մենք մեր ընտանեկան հավաքույտների ժամանակ միշտ մեր տանը եղել է երգ-երաժշտություն, թե մորական կողմը, թե հորական կողմը։ Ու դա նստած էր մեր։ Ոնց որ մեզ համար էր արդեստը։ Ու նախապատրաստվում էր երևի այդ ընտանեկան հավաքույտները, որ հետագայում մեր մասնագիտությունը ընտրելուս նպաստի ավելի։ Հա, պրակտիկա ենք անցել փոքր ժամանակ։ Ծավալերի գլխավոր դերերում է։ Անպայման, քանի որ տան փոքրն էր։ Այսպես եմ փչացնում։ Բայց օրինակ ես ասեմ, ես շատ գոհ եմ իմ ծնողներից, որ այդպեսի բան կա, չէ՞, տան փոքրը միշտ երեսառած է լինում, այսպես է, այսպես, բայց չէ, երևի իդեմս մորս, որովհետև իդեմ մորս ավելի ճիշտ, որովհետև բացարձակ տարբերություն, այսինքն փոքր է, մի քիչ երեստան կամ մեծ տղան, բացարձակ, մենք միակ տղանը, բացարձակ դա չի եղել, ու դա ինձ օգնել է, ես այսօր եմ դա հասկանում, ու նայելով ինչ-ինչ օրինակներ, տան փոքր տղա երեխաներ, որոնք 5 րոպեից ավել չես կարողանում տանել իր ինչ-ինչ բաները, ես այդ առումով շատ շնորհակալ եմ, որովհետև ամեն մեկին ճանաչելով մեզ մեր տեսակի մեջ, այդպես դա ստիարակել է։ Թոփալյանների ընտանիքն է մեր տաղավարում, Սամվել, այն մարդիկ, ովքեր ձեզ տեսնում են թատրոնում, չեն կարողանում զսպել հիացական արտահայտությունները եւ այո, պատահական չէր արտավազ մրցանակը, ու մեր դեպքում դա լավագույն դրսևորումներից է, հա, շնորհակալություն։ Հետաքրքիր է ձեզ համար ինչ է թատրոնը եւ որքանն էլ որ ձեր մայրը թատերասեր է եղել ժամանակին, սիրել է, խենթացել է Հրաչյա Ներսյանի եւ նրա խաղի համար, բայց դժվար չի արդյոք համատեղել 21-րդ դարը թատրոնն ու ընտանիքը հետագայում։ Այսպես ասեմ, երևի դեռ ինձ վրա ընտանիքում շատ պատասխանատվություն չեմ կրում, դրա համար ընտանիքի հետ կապված ավելի թեթև է իմ գործը, այսպես ասած։ Իսկ թատրոնում, դե ինչ կարող եմ ասել թատրոնի մասին, ճիշտ է, չեմ ասի վերամբարձ բառեր, ուղղակի մի տեղ, որտեղ դու կտրվում ես ամեն ինչից, ընկնում ես մի ուրիշ աշխարհի մեջ ու ապրում ես այդտեղ։ Մի ուրիշ ծայրահեղության մեջ եւ մնում ես այդ հիվանդության տակ։ Տակ։ Ու ոչ թե դու նկատի ունում, այս դեպքում ամեն օր կարող ես տարբեր լինել, մի օր, չգիտեմ, կերպարը նկատի ունեմ, վարորդ, մի օր թակավոր, մի օր ծաղրացու ու այդպես շարունակ։ Ինձ դա է ամենաշատը հետաքրքրում ու այսպես ասած հավես տալիս ինձ թատրոն, որ ամեն անգամ դու ուրիշ ես։ Տիկին ջան, այդ Սամվելը նշեց շատ ճիշտ բան, որ իր ընտանիքի այդ գեր պատասխանատվությունը, հա, նա իհարկե հոգում է որոշ հարցեր, հա, ծախսեր եւ այն, բայց այդ ծանրության պատասխանատվությունն իր ուսերին չէ։ Այ հետաքրքիր է, դուք որպես հայ ընտանիքի կին, հայկին, ինչպես եք ժամանակին ուզել, որ նա գնա թատերական ուղղությամբ։ Եվ չեք մտածում, որ կենցաղային հարցերում դա կարող է խնդիրներ առաջացնել։ Երեխաների մասնագիտության ընտրելու հարցում ես բացարձակ դեմ չեմ եղել։ Չեք խառնվել։ Չեմ խանգարել իրենց, ուղղորդել եմ, նկատել եմ, որ իր մեջ կա այդ ճիղը, բոլորին էլ ուղղորդել եմ ես։ Իսկ ինչ մնում է, այդ պահին չեմ մտածել, որ ֆինանսական
ուրեմն այդ դժվարությունների մասին, որտեվ ես անձամբ ապրել եմ առանձնապես ոչ շատ բարեկեցիկ կյանքով, սովոր եմ եղել։ Այսինքն դա չէ դեպքում, որ դա ներքին մի թաքուն ինչ-որ բան կա, երեխաներս ավելի լավ ապրեն, դա բոլոր մայրերն են ուզում, բայց ամենքեր հույսս Աստծուն եմ գցել, մտածել եմ, եթե պիտի լավ ապրեն, այդ մասնագիտությամբ էլ կարող չպիտի խանգարես, այն ինչ ընթացքի մեջ է, առաջ է գնում, ինձ թվում է, իրավունք չունես պարզապես խանգարելու։ Դա է եղել պատճառը, որ թե Աղավնին և թե Լուսինեն կարողացել են հեշտությամբ ընտրել երաժշտական ճանապարհ։ Այո, իրենց մեջ կար այդ ճյուղը, սիրում էին, ոնց կարող ես կոտրել։ Միայն Սամվելի մասնագիտության դասում հայրն էր դեմ։ Այո, հաստատ, ճիշտ է դա։ Տնից մեկը պիտի դեմ լինի դերասան դառնալու։ Սակայն չխանգարեց, նա էլ չխանգարեց։ Իսկ հիմա Սամվել փոխվել է հայրիկի մտածողությունը այդ կապակցությամբ։ Նայած ինչ սիտուացիայի մեջ է գտնվում, այսինքն եթե ինչ-ինչ գովասանքի խոսքեր լսում կամ ինչ-ինչ բաներ ոգևորում, բայց եթե ուշ եմ տուն գալիս կամ չգիտեմ, մի խոսքով կամ չեմ գալիս, այդտեղ արդեն ինչ-որ կոնֆլիկտ է սկսվում, բայց որը արդեն կարծում եմ պապանել, սովորել է, ու այդ ռեակցիաները արդեն ավելի թույլ է։ Շնորհակալ եմ, Լուսինե, դուք միջնեք խոսեցինք այդ բարդությունների մասին, հետաքրքիր է, ինչ սկզբունքով կայացրեցիք ձեր մասնագիտության ընտրության որոշումը, և ամուսնանալիս արդյոք դա չէր հանդիսանում խոչընդոտ, և հետագայում գուցե ամուսնությունն էր պատճառը, որ էլ չշարունակեցիք այդ ուղղությամբ։ Չէ, ամուսնությունը չէր պատճառը, որ չշարունակեցի, ուղղակի սիրում եմ երեխաների հետ զբաղվել, երեխաներին շատ եմ սիրում, հա, ու հաճելի էր մանկապարտեզում աշխատելը։ Իսկ կարո՞ղ ցանկություն երբեմն չկա էլի գնալ երգել կամ։ Դե մանկապարտեզում երաժշտություն եմ ես դասավանդում, ամեն օր երգում եմ երեխաների հետ։ Կարո՞ղ առնում եմ։ Հետաքրի է, Լուսինե, ձեր կյանքում ինչ փոխվեց, երբ ծնվեցին Սարգիսն ու Ռիփսիմեն, և ձեր դեպքում առաջինը տղան էր, ձեր ամուսինն ինչպես այդ փաստը արձանագրեց։ Ի սկզբանե իմ ամուսինը վստահ էր, որ պետք է առաջինը տղա ծնվի։ Այ այս հայերը։ Վստահ ասում էր, ոչ մի էխո, ոչ մի բան, մեկը տղա լինելու ու վերջ։ Բայց եթե 8 ամսականում էխոն որոշեր, որ աղջիկ է այնու ամենայնիվ, ինքը ասելու էր մեկը տղա է։ Հա, սուտ ասում, սխալվել է էխոն տղա լինելու ու սակուլիկը որ ծնվեց, չգիտեմ, չեմ կարող բացատրել, ես ուղղակի զարմացած նայում էի Սարգիսին ու մտածում, միթե սա իմն է։ Իսկ Սարգիս, ինչու Սարգիս, պապիկի անունը, պապիկի անունը, շատ Սարգիս, Սարգսյան, հասկացա։ Ռիփսիմե, ես ուզում եմ քեզ հարց տալ, նայ, Քերին, Սամվելը դերասան է, դու ինքդ ինչ կցանկանայիր դառնալ։ Պարուհի։ Պարուհի։ Իսկ դասական պարուհի, թե ժամանակակից։ Դասական։ Շնորհակալ եմ, ինքը ճիշտ մտածում է, հստակ և կոնկրետ գիտի ինչ ասում։ Ռիփսիմե, իսկ դու մեզ համար մի նվեր կանես այսօր, կերկես ինչ-որ բան կամ կարտասանես գուցե։ Ինչ կերկես։ Հիմա երգում ես, թե երգում է ինքը։ Արտասան։ Երգում ես, Ռի։ Արտասանես, ոտանավոր ես դա։ Արտասան։ Դե սկսի, լսի։ Ինչ եմ սպսում մանուշակները, ինչ եմ սպսում նրանց տերթիքներ, գարուն են բերում մանուշակներ, կենթանացնում են ամբողջ աշխարհ, ուրախ հուշեր են մանուշակներ, գարնան դերմշունչ են մանուշակներ։ Բայրութում կես ապրեց, ինչ եմ սպսում։ Լուսին, այսկ դուք հիշում եք ձեզ փոքր ժամանակ ինչ էին ստիպում տանն արտասանել, երբ որ գալիս էին հյուրեր, ձեզ դնում էին աշխորին։ Չէ, արտասանել չէ, ստիպում էին պարտադրում, որ դաշնամուր նվագի։ Վայ, հասկացա, դաշնամուր, Սամվելի ինչ էր անում։ Սամվելը և Աղունիկը երգում էին։ Դե մի բան։ Չնայած այդ ժամանակ Ղարաբաղյան պատերազմն էր ու շատ ընդունված էր հայրենասիրական, Գետաշեն, մի խոսքով։ Խնդրում եմ, մի քիչ Գետաշենից երկու տող։ Չեմ կարող։ Դե լավ, մանկությունը հիշենք։ Բառերն էլ եմ մոռացել երբ։ Բազմել ես լեռների, ունես հազար շեն, արծիվների բույն ես,
չեք նախ գետաշեն։ Ես ուզում եմ հասկանալ, քանի տարեկանում էր երբ դու այդ գետաշեն։ Ես 7-8 հա։ 7 տարեկանում ես ավելի պատկացնում ես բացումներին։ Շատ ողջորված երկում էի։ Տիկին ջան, դուք եկեղեցով չեք պսակադրել, չէ՞, երբ ամուսնացել եք։ Հետաքրքիր է, հետագայում ցանկություն չունեցավ այնուամենայնիվ գնալ եկեղեցի պսակադրվել ու երեխաներին կնքելու պահը։ Ես երբեցի չի եղել առիթ, որ այդ հարցը տամ հյուրեն, բայց երեխաների կնքելու պահը որքանով է կարևորել։ Կարևորել ենք դա, եւ երեքն էլ կնքված են։ Հենց որ ծնվել են անմիջապես, թե արդեն հասուն տարիքում։ Հասուն տարիքում չէ, մի 5-6 տարեկան հասակում, եւ աղավնիս հետ ես եմ կնքվել, որտեղ գիտեք Զանգեզուրում արմատախիլ էին արել աթեիզմը մտել։ Ամեն ինչը այդպես կնունք եւ այլը չկար։ Դե այդ ժամանակ ոչ մի տեղ էլ չկար։ Իսկ զաքսավորվել եք, չէ՞, այդ ժամանակ։ Իհարկե, աղամնին ծնվելուց հետո, ճիշտն ասած, նա էր վկան։ Քիչ երեխային թողել ենք հիվանդանոցում։ Եկել ենք զաքսավորվել, որ երեխային մեզ դուրս են գրել հիվանդանոցից։ Այդպես է եղել։ Սամվել, դու քո ատամ հատիկին գիտես ինչ ես ընտրել։ Դե պատմել են։ Պիես։ Նոր։ Չէ։ Չէ, դարձել եմ։ Արել եք ատամ հատիկ Սամվելին։ Արել եք, բայց չեմ հիշում։ Չեք հիշում։ Իսկ Լուսինեն։ Չեմ կարող։ Լավ, Թոփալյան ազգանունը հետաքրքիր է, որ դուք ասացիք, ինչու չեք փոխել ազգանունը, կադրից դուրս է ասել, ես հիմա չեմ ասի, բայց որտեղից են գալիս Թոփալյան ազգանվան արմատները եւ նաեւ Պողոսյան արդեն ձերը։ Ինչքան գիտեմ, Թոփալյան ուղակի մեր տոհմի մեջ մեկ կաղ ա եղել, ու այդտեղից Թոփալենց, չգիտեմ, ինչ Թոփալենց, ու դա այդպես դարձել ենք Թոփալյան։ Յան, հասկացա, իսկ արմատներով որտեղից եք։ Հորական կողմս Արևմտյան Հայաստանից, Սեբաստիայից, իսկ մորական կողմս Զանգեզուրից։ Այսինքն ջարդերից հետո պապիս ու տատիս հայտնվել են Հունաստանում ամերիկյան որբանոցում, որտեղ են ծանոթացել են ու եկել են Հայաստան, ամուսնացել եւ եկել են Հայաստան։ Շնորհակալություն։ Ուզում եմ Սարգսին հարց տալ։ Սարգիս, դու ի՞նչ նախասիրություններ ունես, ի՞նչ ես սիրում անել, հա, կյանքում, եւ սիրում ես Սամվելին որպես դերասան։ Այո։ Իսկ ինչ ես ուզում դառնալ, ասա։ Նկարիչ։ Նկարիչ։ Ինչ նկարիչ։ Ինչ լա հիմիկվա երեխաները բոլորը ուզում են դառնալ նկարիչ, շատ լավ նկարչական սերունդ է։ Սարգիս, որ դպրոցում ես սովորում։ Համար 131 դպրոցում։ Դասարանում սիրուն աղջիկներ կան։ Եյո։ Այդ տղա նկարիչ է, ապագա ինչ միայնս չէ, չկա։ Չէ, իր նկարներով է գեղեցկացնում։ Հասկացա։ Սամվել, եթե հետագայում Սարգիսը կամ Ռիպսիմեն կամ մյուս ձեր կուրիկի մյուս երեխաները ցանկություն ունենան շարունակելու դերասանական ուղղությամբ, արդյոք դեմ չեք կանգնի։ Բացարձակ։ Բայց թե չէ, բացարձակ։ Ես օրինակ ես իմ մասնագիտությունը սիրում եմ նաև մասնագիտության այս մասը, որ ժամ ու պատարակ չկա։ Ես օրինակ չէի կարող օֆիսային աշխատող լինել, որ գնալ առավոտը 9-ից մինչև 6-ը ու գալ տուն, չէ։ Ավելովա գիշերները չքնել, չգիտեմ, նկարանման ժամանակ սա։ Քանի դեռ չկա ընտանիք։ Դա հնարավոր է, չեմ կարող։ Տիկին ջան, որ կինը, որ աղջիկն է տեսակով, հա, որին պատկերացնում եք Սամվելի ձեր որդու կողքը։ Ինչ հատկություններ պետք է ունենա։ Լիքը ուզող կա, էլի, ասենք որ իմանան մարդիկ։ Իսկական մոր համար, հայ մոր կնոջ համար ինչ է անհրաժեշտ։ Չգիտեմ։ Անհրաժեշտ է տղան երեխան երջանիկ լինի։ Ուհ։ Նայես։ Ում ինքը սիրի, ում կընտրի, ես միանշանակ կընտունեմ, կընտունեմ։ Անկախ նրա մասնագիտությունից։ Անկախ նրա մասնագիտից։ Եթե երջանիկ է տղաս, դա իմ երջանկությունն է։ Հրաշալի է, աստված այդպես լինի։ Տիկին ջան, ընդհանրապես վեճերը ասում են, եթե ժամանակին չեն լուծվում, ձնագնդիկի պես մեծանում են, հա, եւ քայքայում են ընտանիքը։ Օրինակ ձեր տանը ո՞նց են կոնֆլիկտները լուծվում, եւ սկսած այն փոքրիկ խնդրից, որ օրինակ Սամվելին հայրը չեր ուզում տեսնել դերասան դարձած, բայց վերջո գնաց այդ կոմպրոմիսին։ Երևի այդ լուծումների մեջ իմ մասնագիտությունս մի քիչ դեր է խաղացել, դրամաբանությունս ամիջապես գործել է։ Ես հասկացել եմ, որտեղ պիտի լռեմ։ Հետո հարմար պահին ինչ որտեղ ընթացք տամ։ Այդպես կարողացել ենք այդ ձնագնդից խուսափել։
Շնորհակալ եմ։ Սամվել, քո զբաղվածությունից զատ դու տանը ունես նաև մարդիկ, բացի քո ընտանիքի բոլոր անդամները, ում հոգես տանում, նաև ունես կենդանի այլ արարած, շունիկը, որը արդեն հասցրել է քեզպես դառնալ կինոյի շունը։ Այս դեպքում նա դարձել է տան տղայի շունը։ Հա, կինոյի տղայի շունը, այո։ Եվ հետաքրքիր է, ոնց է այդ շունը ձեր տանը հայտնվել, ինչու հենց այդ շունը եւ ինչ բառուն։ Ասեմ, հայրս որսոր դա, այսինքն իսկական իսկական հրացանով ու իսկական որսորդը պիտի ունենա իսկական շուն։ Հա, որսորդական։ Ու հա, ես ինչ ծնվել եմ մեր ընտանիքում, այսինքն մեր բակում միշտ տեսել եմ շուն, որսորդական շներ տարբեր ցեղատեսակների։ Սա մեր վերջին շունն է, որը հասցրեց նկարվել նաև ֆիլմում։ Խաչագուղի հիշատակարանը ֆիլմում, որը աստ-աստա շուտով եթեր արդեն գնա։ Սամվել, ընդհանրապես դերերի ընտրությունը, հա, ինչ սկզբունքով եք առաջնորդվում ու լինում են դերեր, որոնք այդքան չեք ցանկանա խաղալ, բայց այնուամենայնիվ համաձայնում եք։ Այսպես ասեմ, թատրոնում երևի իմ բախտը բերել է այդ առումով, երկու թատրոններում էլ ես խաղում եմ լավ դերեր, չգիտեմ, ամենայն դեպս ինձ համար։ Թե Մալյան թատրոնում, որտեղ Արամի կերպարը, Ալասի Այվազյանի Հովիկի կերպարը, նաև Գոյ թատրոնում, սա բացարձակ կապ չունի ու դրիվ ուրիշ կերպարներ։ Չգիտեմ, այս դեպքում ես ընտրության առաջ չի եղել, որ կանգնել եմ, երևի բախտս բերել է ու… Երևի չէ, բերել է։ Տիկին ժանը, Աղավնի մասին շատ թպանցիկ խոսեցինք, բայց հետաքրքիր է, ինչու և որտեղ է այժմ նա ապրում և ինչու է հենց այդտեղ հիմա ու զբաղվում է արդյոք իր բուն մասնագիտությամբ։ Ամուսնացել է Ավստրալիա, Սիդնեյ քաղաքում է ապրում, մինչև երեխաների ծնվելը երկել է հայկական համայնքում, ասեմ, որ ավարտել է այստեղ պետական կոնսերվատորիան վոկալ բաժինը։ Դասական երգչուհի։ Ձեր տանը բոլորը դասական են։ Արմեն Վասիլիչի մոտ Նոյան Տապան օպերայում սեմիներներ կատարում, այդպես շատ էր սիրում խաղալ նաև, այդպես այժմ, երբ փոքրիկները ծնվեցին, զույգ բալիկ ունեցավ, ոնց լավն է, 7 տարի ընդմիջումից հետո 7 զույգ երեխա ունեցավ, Անդրեն և Ջեսիկան, որին դեռ ոչ մեկը չի տեսել, հուսով ենք այս տարի կգան և կտեսնեն։ Է, դուք կարող եք գնալ եթերին։ Ես գնացել եմ, բայց փոքր էին շատ։ Ոչինչ, կտեսնեք։ Իսկ այժմ զբաղվում է մանկավարությամբ, այդպես ասեմ։ Այնտեղ, Սիդնեյում։ Սիդնեյում, հայկական դպրոցում, ուրեմ երգչախումբ ունի, մասնավոր աշակերտներ ունի, և անցած օրը զանգահարել էր, մեծ ուրախությամբ ինձ ասաց, և երգչախումբս, և աշակերտուհիս ինչ-որ մրցույթ է եղել, առաջի փուլը հաղթահարել են, անցել են երկրորդ փուլ, երջանկության մեջ էր ինքը։ Ոնց հասկացա, ժամանակին Սամվելի կրթությամբ էլ են զբաղվել, որովհետև Սամվելն էլ հաղթելով գնում է, տեսնենք որ կասնի։ Դուք կարող եք հիշել ինչ-որ մի դրվակ կամ հատկություն Սամվելից, ճաշի կիսատ թողնելու, անկապ օրինակ, որ մինչև հիմա չի փոխել։ Տիկին ժանան ծիծաղեց, կար նման հատկություն ճաշի կիսատ թողնելու։ Անպայման կիսատ է թողում, փոքրիկ, անպայման դա, և ամիջապես հետո ես մաքրում եմ։ Որ կինը սիրում է։ Ամիջապես։ Իսկ փոքր ժամանակ։ Եվ փոքր ժամանակ լողանալ չէր սիրում։ Բացել։ Եվ ճաշը ուտելուց, երբ ճաշը դուրը գալիս էր, երկելով էր ուտում, մռմռալով այդ ճաշը ամբողջ ընթացքում երկելով ուտում էր այդ։ Լողանալ չէր սիրում ու կանչում էր, ինքն էլ չէր հասկանում ինչ էր ասում, տունի կարի, շունի կարի, բոլորին կանչում էր։ Մեկ էլ հիշում եմ, որ մանկապարտեզ չէր սիրում գնալ, լաց լինելով գնում էր ու… Ինչ-որ բան էս տղան փոքր ժամանակ սիրում էր։ Ու մամային ասում էր, ինչ կլինի, ընկեր Վերոնիկային, ասեք, ինձ մանկապարտեզից դուրս գրի։ Դուրս գրի։ Իսկ Սամվել, հիշում ես այդ մանկական քո հիշողություններից։ Կան բաներ, որ ես 3 տարեկանում հիշում եմ, ինձ ոչոք չի հավատում։ Ես շատ լավ հիշում եմ իմ տատիկին։ Փոքր էի, չէ, 3-4 տարեկան, ես 4 տարեկան էի, որ մահացա, բայց դետալներով, այսպես դեպքերով առանձին, շատ լավ հիշում եմ, ու հիշում եմ, որ շատ էր սիրում ինձ։
Իսկ հետագայում քո մասնագիտության հետ կապված դրսևորումներ քո մեջ զգացել ես փոքր հասակում։ Ահա, անկեղծ ասած, ինչ որ թուր էի սարքում ինձ համար, ինչ որ տիկնոց էի կապում, վազում էի ու ամենաշատ ինձ դուր էր գալիս այն ժամանակ, որ քամին այդ տիկնոցի տակ էր մտնում, ստացանվում էր, հա, ուշադարագ էի վազում, որ լավ բարձրանա։ Տիկնոցը ինչից էր։ Ինչ որ սավան, չգիտեմ, հատուկ ինչ որ բան չէր ինքս ինձ համար։ Այդպես ինչ-ինչ խաղեր խաղացել եմ, դանակներ էի սարքում, աշան հետ ինչ որ որսի էի գնում, բայց ընդհանրապես մեր հայ բակի շրջանակներում այդպես։ Լավ, այո, ասեք դիկի ժան։ Նաև կենթանների ձայներն է շատ հրաշալի կատ։ Ես ձիերի հետ դիալոգի մեջ էի մտնում։ Մի դեր պատմեմ։ Ես ուրեմն գուղի գնում բնականաբար հանգստանալու, ես եղբորս երեխաները այդ բլրի վրա մի ձեր կապած, միշտ Սամվելին տեսնելուց խրխնջում էր, նույն պատասխանը Սամվելն էր տալիս, եւ այդպես 10 րոպե կարող էին այդպես հարց ու պատասխան։ Այդպես էլ ընդհանուր եզրակացություն չգալով վերջում բարգանում էր, թողնում գնում էր, ձիներ նեղանում գնում էր, որտեղ չէր հասկանում։ Մի օր եղբորս հետ պիտի գնային հարևան գյուղ, մոտ 3 կիլոմետր է, այնտեղ քրոջը տուն։ Ասեց Սամվել, գնանք միասին։ Ես էլ բավականաչափ ուրախացա, եղբայրս ֆիզիկա-մաթեմատիկական գիտությունների տեխնացու էր այն ժամանակ, մտածեցի երեխային տրամաբանական հարցեր կտա, զարգացնի տրամաբանությունը, եւ ինձ շատ հետաքրքիր էր վերադառնալուց հետո ինչ են խոսել քերի ու Զարմիկ, Մամվելն ու Սամվելը, այսպես ասեմ։ Ասի Սամվել, քերի դեզ ինչ էիր խոսում։ Այ մամա, ասում է, խրխնջալով գնացել եմ, խրխնջալով եկել եմ, ոչ մի բան։ Որտեղ որ մի անգամ արեցի քերիս դուրը եկա։ Ճանապարհի տեսել եմ Ձիոն, մի անգամ քերի դուրը եկել է, էլ ոչ մի հարց, նորից մի հարց դարա, նորից մի հարց, այդ խեղճ երեխայի ձայնը կտրվել է։ Սամվել ջան, այսքան գովազդեցինք քո խրխնջալով կարողությունը, կարող ես մի փոքր դեմոնստրացիա։ Չէ, հիմա իրոք հիմա չեմ կարողանում։ Ոչ մի քիչ, չեմ կարողանում։ Իսկ շան հաջորդ։ Դա կրկնօրինակման ժամանակ է ստացվում։ Մուլտիկները որ կրկնօրինակում։ Եթե վատ հաջոց լինի, իմացեք որ դա շունը չի աճում։ Շնորհակալություն, ցավոք սրտի մեր ժամանակը սպառում, եթե ես մեծ հաճիկով ձեզ հետ էլի մեր հյուրասրահում կշփվեի։ Տիկին ժանա, ձեր տունը եւ տանդուրը միշտ բաց է բոլորի համար, եւ հետաքրքիր է, որ շատ քանակով երեխաներ, տղաներ, ընկերներ, Սամվելի, ահել, ջահել, բան, տարբեր վիճակների միշտ ձեր տանն են, հա, հյուր որպես։ Ինչպես եք այդ փաստը ընդունում եւ ո՞նց եք հասցնում այդ հյուրասիրության բոլոր նորմերը պահպանել։ Ինձ թվում է որոշ չափով հասցնում եմ, կարողանում եմ, բայց անչափ հետաքրքիր է իրենց հետ։ Ես կարող եմ գիշերները չքնել, իրենց հետ նստել ու լսել, պարզապես լսել, որտեւ հրաշալի երեխաներ են, երեխաներ մի քիչ լացի գալիս մեր տուն, հրաշալի զրույց է ծավալվում, եւ ես միշտ իրեն ասում եմ, հաճախակի եկեք։ Իրոք շատ լավ, ուրեմն սերունդ եք մեծանում։ Տեսակ։ Շատ շնորհակալ։ Ես շնորհակալ եմ անչափ։ Ու իմ մաման շատ լավ կերակուրներ է պատրաստում, շատ համով։ Դու էլ ես համոզվում դրանում։ Ես էլի կհամոզվեմ մեծ աճիկով բազմիցս։ Դա մեզ առիթ է տալիս, որ անընդհատ չարաշահիչ։ Չի, կարծում եմ չենք չարաշահում, բայց ամենայնդեպս հաճախակի է լինում այդպիսի դեպքեր։ Շնորհակալ եմ շատ, տիկին ժանա, եւ վերջին հարցը եզրափակիչ, ընդհանրապես ինչ ասել է երջանկություն եւ երջանկություն ընտանիքի մեջ։ Եվ դուք մարդ, որը ամուսնացել է դեռևս առանց խորապես ճանաչելու իր ամուսնուն, հա, ինչպես եք այսքան տարի հետո բնորոշում եւ գնահատում այդ կյանքը։ Ընտանիքի երջանկությունը ըստիս, միգուցե սխալվեմ, փոխադարձ զիջումների մեջ է, եւ մարդ պետք է ներելու կարողություն ունենա։ Ոչ միայն ընտանիքում, այլ բոլոր մարդկային հարաբերությունների մեջ, եթե ունի այդ կարողությունը, կարող է շփվել մարդկանց հետ, ընտանիքում էլ կլինի, ինձ թվում է, խաղաղություն, երջանկություն։ Շնորհակալ եմ, Լուսինե։ Ես մամայի հետ համամիտ եմ։ Մաման ասեց արդեն։ Վերջ, երիտասարդներին դեռ միշտ մեծերին նայում եւ ուրախալի նրանց ասացներին, Սամվել։ Ես եւս համաձայն եմ մամայի հետ, բայց ու այսպես ասեմ, ես ինչ աչքս բացել եմ մեր ընտանիքում, տեսել եմ մարդիկ, իմ ծնողները նկատի ունեմ, որոնք աշխատում
ու ապրում են սեփական հացը վաստակում են սեփական ուժերով, սեփական քրտինքով։ Ու ես երջանկություն եմ համարում նաև դա, որ մարդ իր ընտանիքը, իր տունը պահում է սեփական ուժերով, սեփական աշխատանքով, որովհետև դու ազատ ես այդ դեպքում, դու ինքդ առաջին հերթին ինքդ քեզ հետ ու ընդհանրապես բոլորից անկախ ու կապ, այսպես ասած, դու որևէ պարամներով չես ձգված ոչ մեկից, դու ես քո աշխատանքը, քո քրտինքը ու քո օրվա հացը։ Շնորհակալություն։ Ահա այսպես է դատում երիտասարդ սերունդը պարզ առողջ դատողությամբ, իսկ ես ուզում եմ ավարտել մեր եթերը այս խոսքերով. Եթե ճանապարհը տանում է դեպի նպատակը, ապա միևնույն է, թե որքան է այդ ճանապարհի երկարությունը։ Մնացեք բարով և մի վախեցեք երկար ճանապարհից, կարևոր նպատակ կհանդ